Չեմ կարծում, որ մեր մասով առնվազն փոփոխություն կարող լինի։ Մանավանդ որ կոալիցիոն համաձայնագրով եւ նախատեսված ծրագրերով ունենք բավական մեծ անհրաժեշտություն։ Պարոն Մինասյան, ինչ փոխվեց, որ Կարեն Կարապետյանով պարբերաբար հայտարարել, որ պատրաստ է վարչապետ լինել, պատրաստ է, հետո հայտարարեց, որ որոշել են Սերժ Սարգսյանին առաջացնել։ Ցույցում հարցը ուղեկ հասա տիրոջ։ Դուք տեղյակ չեք, որ ինչ որ բան փոխվել, ինչ պայմանավորվածություն է ձեռք բերվել։ Ես տեղյակ չեմ, ավելին ասեմ, ես կարծում եմ, որ ցանկացած երկրում հաղթած ուժի առաջնորդը ստանձնում է պատասխանատվություն։ Հաղթած ուժի առաջնորդը հայտարարել էր, որ չի հավակնում վարչապետի եւ նախագահի պաշտոնը։ Այդ հարցը պատասխանը տվել է։ Ով։ Պարոն Սարգսյան։ Պարոն Մինասյան, ասացիք ձեր մասով փոխվել էր, մասով փոփոխություն չլինի, իսկ դուք եւս կպահպանեք ձեր պորտֆելը ըստ նախնական պատասխանման։ Համենայնիվս այս պահին այլ բան չկա։ Եթե չեմ սխալվում, գրվում էր, որ դժգոհություն կար, ամեն դեպքում չեն ցանկանում, որ դուք մնաք կառավարությունում, նաեւ Կարեն Կարապետյանի սկզբանը չեր ցանկանում։ Ես կարծում եմ, մի քանի օր պետք է սպասել նոր կառավարությունը կազմավորելու վերջնական պատկերը ունենալուց հետո։ Հիմա չկա ժամանակի Նիկոլի քաղաքից ինչ ասում են հարցը։ Բարերը որ ճիշտ օգտագործեք, կարծում եմ ավելի աշխատանքային առումով ավելի հարմարավետ է։ Ես աշխատել եմ։ Ես աշխատել եմ կառավարությունում Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի գլխավորված երկրի գլխի պատասխանատվության ներքո համարում եմ, որ ամենաարդյունավետ աշխատանք կարող է իրականացվել։ Բայց միստը կարող է Կարեն Կարապետյան նայել, Սերտարիցյան առանձնապես չի խախտվել։ Բոլոր դեպքերում երկրի համար կարևորագույն որոշումների շրջանակում, որպես Հանրապետության նախագահ, բնականաբար որոշում կայացնելու իրավասությունը և սահմանադրական լիազորությունը Հանրապետության նախագահին է։ Պաստոր Կարեն Կարապետյանը նույնիսկ կիսանախագահական կարգավիճակով ձևական վարչապետ եղել, որ միշտ Սերժ Սարգսյանն է նղում անում։ Ոչ, դա այդպես չի, որովհետև կառավարությունը իր լիազորություններ ունի, բայց եթե կա կառավարության լիազորությունների հատու նաև իշխանության այլ թևերի հետ կամ որոշումների կայացման այնպիսի ընթացակարգ, որի ենթադրում է նաև այլ մարմինների համաձայնություն կամ ստրատեգիական նշանակության որոշումների կայացում, բնականաբար Հանրապետության նախագահի խոսքը ամենահիմնականն է դա։ Կարեն Կարապետյանը այս փուլում խորհրդարանական կառավարման իրավիճակում չի կարող ղեկավարել երկիրը, վարչապետի պաշտոնը։ Դուք հարց եք տալիս ինձ, որի պատասխանատուն կամ որի որոշում կայացնողը ես չեմ։ Հասյատերը ես չեմ։ Տեսեք, նրա հետ գիտեք։ Տեսեք, գոյություն ունի շատ հստակ ընթացակարգ, դուք դրանից դա ինձ ավելի լավ գիտեք։ Եվ ցանկացած երկրում գուցե արժանավորները լինեն ավելի շատ, բայց քաղաքական առաջնորդը ուսուցչության մեկն է, չի կարող մի քանի առաջնորդ լինի։ Մի քանի առաջնորդի պարագայում միշտ խնդիր է առաջանում, չէ՞։ Դրա համար էլ երկրում կա հաղթած ուժի քաղաքական առաջնորդ, ով ես որպես նաև որոշակի քաղաքականության ընթացքում անցած մարդ համարում եմ, որ ամենահիմնականն ու ամենակարևորը հարցերից մեկ հենց դա է, որ քաղաքական առաջնորդը ստանձնի նաև իր մեջ պատասխանատվություն։